Men getting my hosting down with some shank archer. My can can we was host to woman hosting down with some. Nicola has done a mishan with some chimney. Mia Kenaran and Nicole hosting down with some very mijoto for some pile is on the tuna. I saw a rich iron out woman up or in it ever call it to the. Mere kenerit şaterin, eserlerin, kert şintzum meladranklerov zerfat kalalım. Ayrıca gittim ben, vonoşun gönlen, kalan kitap. Eket nakt vaparenk bolurin. Ben dursen gekeles paykari, yet patrasten çankatsaz zavgucan. Patrasten çankatsaz bırnaçın şişman. Պատրաստենք ցանկացած հալածանքի, բայց եթե ձեր մտքով անցնում է, որ դրանով հնարավոր է ժողովրդին լրեստել ու այս պայքարը կասել, դուք սխալվում եք։ Կրկին դիմում եմ և պահանջում, մի կատարեք այդ խելագարի ապօրինի հրահանգները, այն տղերքին, ով դուք ձերբակալել եք, դրանցով ոչ այդ տղերքին, ոչ մեզ, որևէ մեկին կարող եք հետ պահել այդ պայքարին։ Նրանց ծնողները ու որդիները հպարտ են իրենց զավակներով, որտեղ իրենք դուրս է եկել պայքարի հան հայրենիքի, հանուն Արցախի, հանուն նաև ձեր երեխաների, ձեր ծնողների և բոլորի համար։ Ձեր շարունակ եկեք, ուշքի եկեք և հաշվի առեք ժողովրդի կամքը։ Սա է ժողովրդի դիտորոշումը և որևէ կերպ չեք կարող կասեցնել։ Ռուսները բարձր, միություն, պայքար։